Շատ մարդիկ թերագնահատում են գումարը։ Մտածում են 500 հազար դրամը քիչ է, բայց իրականում մարդկանց քանի տոկոսն է այդ փողը աշխատում։ Նույնիսկ բարձր դիրք ունեցող մարդիկ, ովքեր մեծ պատասխանատվություն են կրում ֆիրմաներում, ունեն սահմանափակ եկամուտ ու հաճախ չեն էլ ապրում իրանց համար։ Խնդիրը գումարը չի, խնդիրը այն է, թե դու ինչի համար ես պայքարում։ Կան երեք հիմնական ռեսուրսներ՝ ժամանակ, էներգիա ու գումար։ Չունևորի մտածողությամբ մարդը պայքարում է գումարի համար։ Նա միշտ համեմատում է ու փորձում է արագ գումար վաստակել։ Եթե ստեղ մի տեղ իրան 20 հազար տան, կվազի տեղ։ Բայց իրականում ինքը իրան նվիրում է աշխատանքին։ Հարուստ մտածողության մարդը պայքարում է ժամանակի ու էներգիայի համար։ Ինքը պատրաստ է հիմա աշխատել, որպեսզի հետո ազատ լինի։ Ինքը պատրաստ է հետաձգել արդյունքը, որպեսզի ապագայում ունենա կայուն եկամուտ։ Ով ուզում է ամեն ինչ հիմա ու շատ, ինքը մնալու է նույն կետում։ Ձեռնարկատիրությունը նշանակում է սկզբում ներդնել ժամանակ, էներգիա, երբեմն գումար, որպեսզի հետո դու ստանաս ազատություն։ Ընտրությունը քոնն է՝ ապրել միայն այսօրվա համար, թե կառուցել ազատ ապագա։ Հետևի իմ էջում, իմ էջում ամեն ինչ այդ մասին է։